Հայերեն ասա։ Հայերեն։ Այստեղ ավարտվում է հին հայրենիքն ու սկսվում նորը, գաղթականի հայրենիքը։ Այստեղ ոչ ոք սգալու ժամանակ չուներ։ Սակայն այս կողմում հայտնվածներից յուրաքանչյուրը մեկական կյանք էր թողել սահմանից այն կողմ։ Ահել են, կորցրել են իրը։ Գալիս է Հայաստան, միշտ մտածում է, որ երեխային կորցրել է։ Մերն էլ ծառա պահում է, ընտանիքը բոլորը գիտեն, որ այս տղան մնաց Թուրքիա, մեռավ, կորավ, չգիտեն։ Ինքը ասելով մեկը մյուսին ասում է, որ գնաք, հանգած գնաք, գնաք Հայաստանից։ Էս գյուղ, էս տուն, էս ծառ, էս ճյուղ, էս ճանապարհով գնացեք տեսեք, ինչ կա, չկա։ Հետո ես պահուստ ունեմ, սանտակ դրած ա, գնաք, հանեք, բերեք, եթե։ Դե փակեր չեն կարա, չեն գնա, մեկ էլ բացվավ ճանապարհը։ Դրանցից մի հատ իրենց աղջիկը հաջողում է, գնում է Թուրքիա։ Գնում է, հասնում է պապի ասած տուն։ Գնում է, մտնում է տուն, էս սուն էլ է տենում, էդ ընտանիքը թուրք ընտանիք, երեխա, ամուսին, հարս, ինչ անի, ոնց անի, ոնց բերի ոսկին։ Կանչում է թե թուրքին, ասում է, գիտես, ոսկի եք ասած մեկ արի։ Պատմում է գլխի կարածա, ոնց իր ախպերը կորել, չգիտի, չեն գիտե, բայց եկել եմ տունս, տեսել եմ, պապիս ասել է, էս սանտակ ոսկի կա։ Կհանեք, բերեք։ Աղջիկը գնում հասնում տեղ, տեսնում է, թուրքի հետ խոսում է, ասում է, արի սենց բան կա, պապիս պապն ասե, վերջ ինձ հաջողել, եկել եմ, հասել եմ Թուրքիա։ Արի հանենք էս ոսկին, կես ինձ, կես քեզ։ Թուրքը մտածում, տանում բերում է, ասում է, ոնց ես եկել, ինչով ես եկել, ասում է, գնացքով եմ եկել։ Բա երբ ա գնում քո գնացքը, ասել, ժամ ու կես հետո կգնա։ Ասել, դե դու գնա, ես կհանեմ բերեմ։ Աղջիկը հուսահատ հետ ա դառնում։ Բայց էլի հուսի չի գտնում, գնացքից հա սպասում ա, հա սպասում ա, հա սպասում ա, գնացքը արդեն կամաց, կամաց գնում ա, հետո եարակացնում։ Հենց այդ կամաց, կամաց ժամանակ այն ծառի հետևն եղել տղեն։ Վազելով կճուճ է ձեռին, վազում է, հասնում է, մտնում է, հասնում է նախօրոք, որ կուպեն էս, որ դուռն է և այլն։ Մտնում է, սենց գցում է աղջիկա գետ-գետ։ Կճուճը վազելով իջնում, անցնում է։ Կճուճի վրա մի հատ թուղթ ա լինում։ Ասում է, քույրիկ ջան, ես քո ախպերն ենք, էն կորած ախպերն ենք։ Ես թուրքացել եմ, որ ասել քո ախպերն եմ, հայ ենք, ինձ էլ կկոտորեն, քո ճինը կկոտորեն։ Ահ, էս կճուճը քեզ։ Աղջիկը ուշքը նախ գնում ա, հետո ուշքը գալիս, տեսնում է կճուճը ոնց որ դրած է, մի հատ ոսկի չի վերցրել եղել, ախպերի հետ կճուճից։ Վեր գալում է, հասնում Հայաստան, բայց ախպորը գնում կորսում է այդ կճուճը, ոսկին իր աչքից չի։ Այնքան կարոտ եմ, այնքան որ ասի, ասի, դե ես ստեղ ուտում չի, բայց այնքան ծարավ եմ այդ թողել չլինի։ Այնքան գուզում քսի մեր երեխեքից ոչ մի բան չեմ պահանջում։ Մտասովորեք ես եկեք Թուրքիա, կնդենք մրրողը ջուր եկեք։ Եթենք պագուսել եկանք։ Ինչ եղան այն որբերը, որոնք այդպես էլ չանցան սահմանը։ Պատմագրության մեջ նրանք չկան ոչ մահացածների, ոչ փրկվածների շարքում։ Bunlar başka bir yerde kalıyordu, başka bir köy kalıyordu. Çako mezraya gittik o. Söyledim ona, biliyorum. Könk mezrasından kalıyordu. İşte inkılap Նրանք oldu, ուրիշ տեղում էին Türkiye'den inkılap բնակվում, oldu, ուրիշ Ermeni գյուղում էին soykırımı ապրում, oldu. Գոմոց վանքի մոտակայքում։ Bunlara hepsi Այդ ժամանակ kaç kişi Թուրքիայում տեղի öldürdüler ունեցավ bunları. հայոց Tabii bu iki ցեղասպանությունը։ kişi de kaçtılar. Այդ մարդկանց ընտանիքից բոլորին Kaçtılar. Bana սպանեցին։ amcam rastladı, Մնացին երկու yolda հոգի, rastladı. Ստեփանն ու Պոլոսը։ Tuttular, Նրանք փախան։ getirdiler. Ճանապարհին 7 նրանց sene հանդիպեց հորեղբայրս ու onlar բերեց çocuğun տուն։ arasında 7 yaşıyor, տարի իր bakıyor. երեխաների հետ Yani նույն devlet տեղում de էին քնում, farkında değil. միասին էին Millet de ուտում։ farkında değil. Ժողովուրդը տեղյակ չէր, Aynı beraber պետությունն էլ տեղյակ չէր։ başladılar. 7 տարի անց Թուրքիայում 7 sene վիճակը մի քիչ sonra խաղաղվեց, և նրանք Türkiye'den կարողացան biraz մարդկանց rahatladı. մեջ դուրս O գալ։ zaman piyasa çıktılar. Ջոչո Հարուն Փիրշեն գյուղի ամենատարեց բնակիչն է։ Ծնվել է ցեղասպանությունից մի քանի տարի անց Քաղկիկ գյուղում, երկու հայ որբերի կազմած ընտանիքում։ Փրկված հայերի շրջանում ձևավորված պայմանի համաձայն, նրան էլ դեռ մանուկ հասակում որպես հարս հանձնեցին մեկ այլ հայ ընտանիքի։ 8 երեխաների մայր, 48 թոռների տատիկ, Փիրշեն գյուղի վերջին քրիստոնյա ընտանիքի գլուխը՝ Ջոջո Հարոն, Սասունի մերօրյա լեգենդն է։ Ջոջո Հարոյի խնամիներից մեկն էլ ապրում է Գոմեկ գյուղում։ Ջեմիլ պապիկը Հայաստանից հյուրեր ընդունել շատ է սիրում։ Հպարտությամբ միշտ ասում է. «Ես Հայաստանում ազգական ունեմ»։ Ջեմիլի 10 երեխաներից 9-ը Ստամբուլում են։ Գյուղում մնացել է կրտսեր որդին, կնոջ ու 5 երեխաների հետ։ Ջեմիլ պապիկն ու իր հարևան զարմիկը առաջինն են եղել ամբողջ Սասունում, որ պաշտոնապես իրենց անձնագրերի մեջ նշել են քրիստոնյա բառը։ Ծնվել եմ Հայաստանի Թալինի շրջանի Ներքին Բազմաբերդ գյուղում 1984 թվականին։ Մեր ընտանիքից Սասունից եկել է պապիկիս հայրը, Օնջա Սեթո, ասում է նրան։ Նա ճանապարհին կորցրել է ծնողներին, հարազատներին ու ուրիշ գաղթականներ են նրան հասցրել մեր գյուղ։ Սասունը ինձ համար ինչ-որ աշխարհագրական տարածք չէ, այլ որ հոգեվիճակ, գաղափարախոսություն։ Ու Սասուն գնալը ինձ համար երբեք չի եղել հագնել կոշիկները, վերցնել պայուսակը, գնալ կանգնել սարի գլխին ու ասել, որ ահա ես Սասունում եմ, չէ։ Ամեն օր ապացուցել սեփական գոյության իրավունքը, որովհետև ինչ-որ մարդիկ ինչ-որ ժամանակ որոշել էին, որ ես պիտի չլինեմ։ Ու Սասուն գնալ ինձ համար միշտ նշանակել է կատարելագործվել, անընդհատ, անընդհատ կատարելագործվել։ Ու ապացուցել, որ չէ, ես պետք եմ աշխարհին, չէ, իմ լինելը ճիշտ է, իմ չլինելը սխալ է։ Մեր ժողովրդի մեջ քարից հաց քաղելու գաղափար տարածված, գիտեք երևի։ Ու ինձ համար դա ինչ-որ այլաբանություն կամ չափազանցություն չէր, այլ շատ ուղղակի։ Հորեղբորս հետ գնում էինք արտ մանկության տարիներին։ Ձեռքով հավաքում էինք քարերը, որպեսզի այդ արտում ցորեն ցանենք, ալուր աղանք ու հաց թխենք։ Ու այնքան առարկայական է իմ համար այդ քարից հաց սարքելու հասկացությունը։ Խնձոր գցի թրվռաց, լեյլմ լեյլի, լեյլմ լեյլի, լեյլի մայրո, դուշդ գցի մրմռաց, սևիկ սիրուն շատ խորոդիկ, խորոդիկ մայրո, խնձոր գցի թրվռաց, լեյլմ լեյլի, լեյլմ լեյլի, լեյլի մայրո, դուշդ գցի մրմռաց, սևիկ սիրուն շատ խորոդիկ, խորոդիկ մայրո, լեյլմ լեյլի, լեյլմ լեյլի, լեյլի մայրո, սևիկ սիրուն շատ խորոդիկ, խորոդիկ մայրո, լեյլմ լեյլի, լեյլի, լեյլի մայրո, Սևիկ սիրուն շատ խորոդիկ, խորոդիկ մայրո։ Allah kahretsin bu ateş. Ne kadar çok. Ne yapıyorsun? Քացի հերու քացի հանանիննա հանանիննա Իսկ քացի հերու քացի հանանիննա հանանիննա Քացի մրտու սարիր հանանիննա հանանիննա Էլագնստանգ խվերուն հանանիննա հանանիննա Էլագնստանգ օտնագով հանանիննա հանանիննա Էտնագ օտ աղբուր գանավ հանանիննա հանանիննա Անբացատրելի զգացումներ ունեցա, երբ ժամանակ անց պարզեցի, որ չէ, այնտեղ հայեր կան։ Ինչ պիտի ասեմ նրանց, երբ որ հանդիպեմ, պիտի ասեմ, կներեք, որ ձեր կողքին չենք եղել, թե պիտի արդարանամ ու ասեմ, գիտեք, մեր համար էլ էր դժվար։ Կամ պարզապես պիտի ասեմ, ես սիրում եմ ձեզ։ Փաստորեն, հնարավոր է ես Սասունում ապրող հարազատներ ունեմ, որոնց մասին անգամ պատկերացում չունեմ հիմա։ Ես հանդիպեցի վերջերս մի երիտասարդի, նա Սասունում էր ծնվել ու այս ամբողջ ընթացքում փաստորեն ապրել էր Սասունում։ Երբ նրան տեսա, այսպես զարմանքով ասացի, բա ինչի՞ գլխիդ լուսապսակ չկա։ Որովհետև Սասունը իմ համար հեռավոր, ինչ-որ երազային տարածք էր, ոչ թե գոյավոր, շոշափելի, իրական։ Այդ հանդիպումը իրոք շատ բան փոխեց ինձ համար։ Ես հասկացա, որ ամեն ինչ կորած չէ։ Դա բուժումն էր։ Հետաքրքիր է իմանալ, իմ նման քանի լուսիններ կան Արարատից այն կողմ։ 1881-ին Սասուն գյուղի, Փշուտ գյուղին ծնեցա։ Մենք 11 քույր եղբայր ենք։ Իմ ասածից պես, մեծ հայրիկս 1915-ին իր զարմիկին հետ միասին էր, զարմիկը Հալեբ գացած էր։ Իր զարմիկը լուր առաւ, որ Խաչոն բան է, Գաբրիգոր, անիկա վերադարձավ Հալեպէն Սասուն։ Մանկությանս հետ կապված ամեն ինչ հիշում եմ, որովհետև 4-5 տարեկան էի այդ ժամանակ։ Մեր տունն եմ հիշում, մեր տան դիմացի թթի ծառն եմ հիշում, ինչպես էինք հավաքում ընկույզներն ու կոտրում, խաղողները։ Հավաքում ոտքերով ճզմում էինք, օշարակից քաղցր սուջուխ էինք պատրաստում։ Մենք շարան ենք ասում։ Տան ձախ կողմում պատրաստում ու կախում էին։ Մենք երեխա էինք, գնում նայում էինք միշտ։ Մեծ մայրիկիս պատմած ատենը մեր գիւղը ամէն բան մենք կրնանք որ հողին մէջ դնել եւ հողէն առնել։ Գիտեմ որ մեր տունը վերադարձած ատեն ուրիշ մէկը նստեր է եւ հողէն մէջը բան հողը աշխատելու սկսաւ, բայց նոյն բաները չկրցաւ հողէն առնել։ Նոյն պտուղները, նոյն ուտելիքները, ամէն բանը չկրցաւ առնել։ Բոլոր այդ ծառերը հիմա չկան։ Այն ամէնը բան եղա, չորցան։ Հողերը չորցան։ Ներկայում Սասունում պաշտոնապես բնակվում են 5 քրիստոնյա ընտանիքներ, իսկ ոչ պաշտոնական տվյալների համաձայն կան նաև մի քանի հարյուր կրոնափոխ հայ ընտանիքներ մոտ 15 գյուղերում։ Ստամբուլ արտագաղթած ընտանիքներից շատերը, սակայն, իրենց հողը չեն վաճառում։ Գարնանը գալիս են գյուղ, արածեցնում կենդանիներին, մշակում հողը, իսկ աշնանը նորից փակում դռներն ու գնում քաղաք ձմեռելու։ Geçen seneye kadar hala Sasun'da Մինչև անցյալ տարի Սասունում դեռ ապրում էր քույրս։ Նա ամուսնացած էր Խարվեր գյուղում, մեր փեսա Այդընի հետ։ Անցյալ տարի ամռան վերջին նրանք էլ եկան Ստամբուլ, բայց տները դեռ կան գյուղում։ Ամռանը սկեսուրը, ամուսինը դեռ գնում են արտերը մշակելու, առայժմ այդպես կշարունակվի։ Ստեփան պապիկիս գերեզմանն այնտեղ է, ամեն տարի գնում այցելում են։ Ne olarak ne kullanmışlar? Ağır değil, saman, saman. Samanlık. Հայրիկս եւ մայրիկս Սասուն գացին, yani իմ մայրիկս շատ գեշ եղաւ, վերադարձած ատեն, շատ-շատ գեշ եղաւ։ Հարկաւ իր տունը տեսաւ, տունը փակ էր, մէկը չի գար, հողը կանաչութիւն չի գար։ Ես 5 տարեկան եմ, վերջը Գնալը կղզի մեզի ղրկեցին, առաջին անգամ, որ թրքերէն եւ հայերէն չէի գիտեր, սկսա դպրոց երթալ մենք բոլոր քոյրերը, այն ատեն սկսա թրքերէն եւ հայերէնը միասին սովորելու։ Տատիկս ազգականներ ունի, նույնիսկ Ստամբուլում իրար կողք էինք ապրում։ Նրանց թոռները չգիտեին, որ նախկինում հայ են եղել։ Այսինքն, գիտեին, որ մեզ հետ ազգական են, բայց չգիտեին, որ իրենց մեծերը հայերեն են խոսում։ Տատիկիս հետ հանդիպելիս իրենց պապիկը միայն հին հայերեն էր խոսում։ Բոլորը զարմանում էին։ Այս ի՞նչ լեզվով եք խոսում։ Մենք հին հայերեն ենք խոսում։ Բոլորը զարմանում էին։ Մեր չափ նրանք էլ են խնդիրներ ունենում, այսպես ասեմ, ես դրան վկա եմ եղել։ Մեր ներքևի հարևանը կրոնափոխ հայ էր, արդեն երկար տարիներ մահմեդական էին, մահմեդականի կյանքով էին ապրում, նամազ էին անում։ Բայց մի աղջկա սիրեց, նա իսկական մահմեդական էր։ Նրանք չտվեցին աղջկան, միայն նրա համար, որ տղան կրոնափոխ հայ էր։ Իմ կարծիքով շատ անմիտ բան է, քո պապիկը, իմ պապիկը, ժամանակին մեկը կրոնափոխ եղավ, մյուսը մնաց, բայց դու իմ զարմիկն ես, չճանաչեմ քեզ։ Աշխարհում կա մի վայր, որտեղ բոլոր սասունցիները, անկախ կրոնից, լեզվից ու բնակության վայրից, հանդիպում են տարվա մեջ մեկ անգամ։ Այդ հանդիպմանը նրանք պատրաստվում են մեծ խանդավառությամբ։ Հարյուրամյակներ շարունակ ավանդույթն անփոփոխ է։ Ուխտին նախորդող օրը կանայք մեղրամոմը հալեցնելով պատրաստում են մոմեր, որոնք պիտի վառեն Մարաթուկի վանքում։ Մարաթուկ Աստվածածին ծաղիկ կանաչով էր, էրնեք ես ծաղկի երթենք, էրնեք ես ծաղկի երթենք, որ սրտիկ չդողեր։ Մարաթուկ սներ կլոր, վրեն լուսնա կլոր, Էրնեք ես մոմեր վառենք, էրնեք ես մոմեր վառենք, որ մատիկ չդողեր, Զորավոր զորքիդ մեռնեմ, խազ մարմարե քարեր, հեռու տեղից եկամ, հեռու տեղից Մարաթուկը, Մարութան կամ, ինչպես Սասունում են ասում, Մերեթունը, սասունցիների համար աշխարհի կենտրոնն է։ Ոմանք լեռան բարձրունք են հասնում ոտաբոբիկ, հավատալով, որ Մարաթուկը իրենց ուխտը կընդունի, կփրկի եւ կբժշկի։ Մեծ Մհերի կառուցած եւ Սասունցի Դավթի վերակառուցած տաճարը այսօր էլ միակ վայրն է, որտեղ հայախոս, քրդախոս թե թրքախոս բոլոր սասունցիները անկախ կրոնից նորից մեկ են դառնում։ Կամքը, որպես երկիրս եւ երկրի ուսած մեր հանրավազուր դուր մեզ այսօր, եւ թող մեծ զբաղվիս մեր, որպես եւ մենք թողունք մերոնց պարտաբանած, եւ մի տանի զմեզի այբր յան զմեզի չարե, զիրքո է արքայություն եւ զորություն եւ փառք, հավիտյանս հավիտենիս, ամեն, Հո եւ Ոգու եւ Ոգու Սրբո, ամեն։ Hadi. Hayırlısıyla teyze փոքրիկ։ Յենգե, հայերեն ասա։ Հայերեն։ Հայերեն չեմ գիտեմ։